կիրթ մարդը չի կարող վատ գաղափարներ տարածել։ Մեր երիտասարդությունը այսօր երկու ոտքով կանգնած մեր հողի վրա հայացք ուղղում է տարբեր ուղղություններով։ Չկա ազգային գաղափարախոսություն։ Մեր ամբողջ ազգային կրթական նկարագիրը հենված է ընդամենը այդ մեկ կետի վրա։ Պետք է այստեղ պայմաններ ստեղծել, որպեսզի այդ ստեղծագործողները Հայաստանում ստեղծեն համամարտկային արժեքներ։ Մշակույթի ոլորտի մարդիկ կարծես այս իրավիճակից դրդված դադարել են երազել։ Կորցնելով Արցախը, մենք կորցրեցինք նաև մեր ազգային գաղափարախոսությունը։ Չկա։ Վերջերս ձեր տված թարմ հարցազրույցում դուք հետաքրքիր բան ասացիք, որ գնում եք հարցազրույցների, ընդունում եք հարցազրույցների մասնակցելու առաջարկը, որովհետև առիթը բաց չեք թողնում կարևոր թեմաների մասին բարձրաձայնելու։ Որոնք են այսօր են կարևորագույն թեմաները, որոնք բարձրաձայնելու համար կամ գուցե ինչ-որ ճշմարտություններ, որոնք ուզում եք տարածել ու մասնակցում եք նման ծրագրերի, ինչի համար իդեպ շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիք։ Շնորհակալություն, շատ ուշադիր եք։ Իսկապես ես առիթը բաց չեմ թողնում, որովհետև շատ կարևոր ուղղություններ, թեմաներ կան, որոնց մասին պետք է խոսել, բարձրաձայնել, մտքեր արտահայտել, թեկուզ եւ հակասական մտքեր լսել եւ փորձել հակադրել ու համադրել մտքերը։ Եվ այսօր ես ենթադրում եմ եւ ակնկալում եմ, որ մենք խոսենք նաեւ ինձ հետաքրքրող այդ ուղղությունների շուրջ, բնականաբար դրանից դուրս դժվար թե մեզ հետաքրքիր թեմաներ լինեն։ Ինձ մի քիչ օգնեք, ես շատ երիտասարդ եմ ու առաջին քայլերն եմ անում հեռուստատեսության մեջ, իսկ դուք արդեն հսկայական ճանապարհ ունեք անցած ու որ թեմաներն են ձեզ հուզում այսօր, ինչից դուք եք ուզում խոսել, որովհետև հարցազրույցները երբ նայում եմ, թեմաները շատ տարբեր են, չկարողացա ֆիքսել, թե որն է հիմնական թեման, որը առաջ տանելու համար դուք գնում եք հարցազրույցների։ Նախ սկսենք նրանից, որ ճիշտ է, երիտասարդ եք եւ նոր եք սկսել, բայց արդեն սոցիալական հարթակներում եւ համացանցային հարթակներում ունեք բավականին լավ դիտողականություն, եթե չեմ սխալվում։ Հա, շատ տարբեր է։ Որքան լայքեր ու դիտումներ ունեք։ Դե 300,000-ը արդեն հիմնական թիվն է, բայց համարեք, որ խորհրդային միության տարիներին միակ պետական հեռուստատեսության դիտումների քանակը մոտավորապես այդքան էր։ Իսկ դա վախենալու չէ, որ այսօր անհատը իր հեռախոսով կամ իր ընկերոջ հետ կարող է նույն ծավալը ունենալ։ Երբեք պետք չի վախենալ նորագույն տեխնոլոգիաներից եւ այդ տեխնոլոգիաները որդեգրելուց։ Եվ ես շատ ուրախ եմ, որ դուք հոգեվոր դասի ներկայացուցիչ որդեգրել եք հենց սոցիալական ցանցերը, նոր տեխնոլոգիաները։ Ես ակնկալում եմ, որ վաղը դուք կօգտագործեք նաեւ արհեստական բանականությունը եւ այն գաղափարաբանությունը, գաղափարախոսությունը, որ ուզում եք տարածել, կտարածեք այդ ճանապարհներով։ Երբ ստեղծվեց հեռուստատեսությունը, հայտնի Մոսկվան արդյունքներին չի հավատում ֆիլմում, հերոսը ասում էր կփակվեն թատրոնները, չի լինի այլևս կինո, կլինի միայն հեռուստատեսություն, հետո եղավ հեռուստատեսության մետրայինը, դեցիմետրային ալիքները, թվային ալիքները, հիմա համացանցային, վաղը մյուս օր արհեստական բանականության, սրանք ընդհանրապես միջոցներ ու հնարքներ են, որպեսզի միտքը, գաղափարը եւ պատգամը հասցնենք մեր հասարակությանը։ Դրա համար վախենալ պետք չի, հակառակը պետք է շատ ակտիվորեն որդեգրել նոր զարգացող տեխնոլոգիաները եւ մտածել, երազել առավել նորագույն տեխնոլոգիաների մասին։ Ինչպես ժամանակին մարդիկ երազում էին թռչունների նման թռչել եւ թռան օդանավով։ Այ մենք էլ երազենք նոր տեխնոլոգիաների մասին, որ մեր գաղափարները թռչեն եւ տեղ հասնեն եւ հասնեն մարդկանց սրտերում, հոգիներում տեղ գտնեն։ Բայց այդ գաղափարները միշտ չէ որ բարի են ու եթե առաջ կար հեռուստատեսային որոշակի մշակույթ ու շատ խիստ խմբագրություն, որը թեև եթե նույնիսկ գրաքննություն չէր, առնվազն այնպիսի խմբագրություն էր, որ միայն լավագույններն էին հասնում հաջողության։ Իսկ հիմա երբ յուրաքանչյուրը կարող է հասնել, յուրաքանչյուրը կարող է ունենալ դիտումներ, երբեմն նաև տարածվում է այն կոնտենտը, որը գոնե մշակույթի, գիտության, կրթության, այն բոլոր ոլորտների ստեղծագործական աշխատանքի տեսանկյունից, որը դուք անցել եք, այդ տեսանկյունից ցանկալի կոնտենտ չէ եւ լավ կլիներ չտարածվեր, բայց տարածվում է երբեմն ավելիով։ Այստեղ է ես վտանգը եւ շատ շնորհակալ եմ, որ մենք հիմա մոտեցանք բուն այն խնդրին, որի համար ես չեմ մերժում առաջարկները։ Եվ գնում եմ բոլոր հնարավոր հարցազրույցներին հրավերները ընդունելով։ Մեր իրականության մեջ, ոչ միայն հայ իրականության մեջ, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում այսօր կրթության պակաս կա։
Եվ այդտեղից է գալիս, որ չարիքը գլուխ է բարձրացրել։ Կիրթ մարդը, ուսում, կրթություն, դաստիարակություն ստացած մարդը չի կարող վատ գաղափարներ տարածել։ Ոչ ուսյալ անկիրթ հասարակության մեջ է, որ այդ գաղափարները տեղ ունեն, որ այդ գաղափարները արմատ են կարողանում դնել, որ այդ գաղափարները կարողանում են տարածվել։ Եթե մենք կարողանանք իրապես ցանկանալով, կազմակերպված, ծրագրավորված կրթական համակարգին մի հատ հսկայական ազդակ տանք, մենք հավատացեք, որ 15-20 տարի հետո կունենանք շատ ամուր հասարակություն, որը կկարողանա դիմագրավել ապագա գլոբալիզացիային եւ մշակութային հիբրիդացիային, որն անխուսափելի է։ Արդեն սկսված է մշակութային հիբրիդացիան։ Գլոբալիզացիան սկսված է, մենք բաց հասարակություն ենք եւ բաց ենք բոլոր հարևան պետությունների աշխարհի համար։ Եվ առատորեն դեպի Հայաստան է հոսում տարբեր մշակույթներ, հատկապես հարևան երկրների մշակույթները։ Եվ հիմա վաղը մյուս օր չես կարող սահմանները փակ պահել, բացվելու են սահմանները։ 100 միլիոն մի կողմից, 100 միլիոն մի կողմից, 15 միլիոն մի կողմից, 150 միլիոն մի կողմից մշակույթը հորդալու է Հայաստան։ Մշակույթը, մտածողությունը, բարքերը, սովորույթները, փոխհարաբերությունները, տգիտությունը, բռիությունը, ամեն բան հորդելու է Հայաստան։ Եթե մենք մշակութային, կրթական եւ ազգային իմունիտետ չկարողանանք ձևավորել, մենք չենք դիմագրավի այդ ամենին։ Մենք պարզապես կձուլվենք, կկործանվենք որպես ազգ։ Այո, որպես պետություն գուցեև մնանք, բայց որպես ազգ, որպես քրիստոնյա ժողովուրդ, որպես ազգային արժեք, մենք ընդհանուր չենք լինի այլևս, կկորցնենք մեզ։ Այսինքն կրթությունն էլ պետք է որոշակի ազգային մոդել լինի իր ինքնուրույն դիմագծով։ Միանշանակ։ Այսօր ես պարբերաբար վերջին շրջանում կրկնում եմ, որ մեր պետական բյուջեում ավելացած յուրաքանչյուր դրամը պետք է ուղղել կրթության, մշակույթի եւ գիտության զարգացմանը, որովհետեւ մենք կարողանանք մշակութային եւ կրթական իմունիտետ ձեռք բերենք։ Եվ եկեք չվախենանք 15, 20, 30 տարվա զարգացման ծրագրերը մշակելուց։ Վերցնենք մեր ամենաերազելի երկիրը, չէ՞, բոլոր աշխարհի բոլոր ժողովուրդների մոտ Ամերիկան աշխարհի ամենաերազելի երկիրն է։ Այնտեղ, չգիտեմ, կարծես ամեն բան շատ ավելի լավ է ստացվում։ Ինչու՞։ Որովհետև 30, 40, 50 տարի առաջ պլանավորվում է, թե ինչ պետք է լինի։ Փոքր 5-ից 7% շեղումներով իրականություն է դառնում, որտեղ պլանավորումից հետո էլ շարունակում են հավատարիմ մնալ այդ պլանավորմանը եւ հավատարմորեն իրականացնել այդ ծրագիրը։ Եվ անձերից էլ շատ կախված չէ, որովհետեւ ինստիտուցիոնալ համակարգ է գործում, անշուշտ շատ կարեւոր է։ Ես կարծում եմ, որ մենք պակաս չենք որևէ ազգից, որևէ պետության մեջ ապրող ժողովրդից, տվյալ պարագայում Միացյալ Նահանգները նկատի ունեն, որպեսզի կարողանանք մեր ապագան, իսկ տվյալ դեպքում ամենակարևորը մեր ապագայում դա մշակութային եւ կրթական իմունիտետ ձեռք բերելն է, մեր ապագան պլանավորել եւ այդ ի պլանին համապատասխան շարժվել առաջ։ Ինչու ոչ։ Մենք թվում է թե մի պահ ենք ունեցել մեր ամբողջ պատմության մեջ, երբ ձևավորել ենք իրոք ազգային դպրոց, ազգային կրթություն, ազգային այդ մտավորականության համակարգը։ Դա 5-րդ դարի ոսկեդարն էր, երբ ձևավորվեց, եղավ այդ հզոր վերելքը ու կարծես չշարունակվեց, այսինքն մի անգամ եղածը մենք մինչև այսօր սպառում ենք։ Այսինքն մեր ամբողջ կրթական, ազգային կրթական նկարագիրը հենված է ընդամենը այդ մեկ կետի վրա։ Արդյոք ես սխալվում եմ, կարան արդյոք մեր պատմության մեջ էլի կետեր, երբ ազգային կրթական նոր վերելքեր ու կարելի է դա դնել որպես թարգմանչած շարժման ինչ-որ զուգահեռ ուղի, թե թարգմանչած շարժումը միակն է ու այսօր էլ պետք է շարունակել հենվել միայն դրա վրա։ Եվ երրորդ թեն, արդյոք 5-րդ դարի մեր թարգմանչած շարժումը այսօր այժմ էական է, թե մենք ունենք ինչ-որ նոր թարգմանիչների կարիք։ Նոր չունենք որևէ ծրագիր, երբեք զուգահեռներ չեմ կարող դնել, որովհետև տարբեր իրականությունների եւ տարբեր ժամանակաշրջանների եւ տարբեր աշխարհաքաղաքական իրավիճակների մասին ենք խոսում, այնուամենայնիվ չմոռանանք, որ խորհրդային շրջանում չափազանց մեծ ուշադրություն կար կրթությանը եւ մշակույթին, պետության հոգացությունը կրթությանը եւ մշակույթին։ Եվ չմոռանանք, որ այդ տարիներին էր, որ ստեղծվեց այն կիրթ հասարակությունը, որը ազգային իր մղումներով ոտքի ելավ պայքարելու ազատ անկախ ապրելու իր իրավունքի համար։
հետագայում նաև կռվեց, պայքարեց եւ հաղթեց, չէ, Արցախում։ Չմոռանանք, որ 88-ից 10-15 տարի առաջ ամբողջ այդ ժամանակաշրջանում հեռուստատեսությունը, ռադիոն, ինչու՞ չէ մշակութային նաև մյուս օջախները, թատրոնը, կինոն ամբողջությամբ ազգային հոգով եւ ազգային մտածողությամբ էին ներծծված։ Եկեք փորձենք հիշել։ Միայն հեռուստատեսությունում 12 երաժշտախումբ կար, որոնցից 10-ը ազգային երաժշտախմբեր էին։ Ազգային, ազգագրական, լեզվի մասին, պատմության մասին հաղորդումներ, մեր ինքնության մասին հաղորդումներ, ֆիլմեր, որոնք Մոսկվայում ներկայացվում էին իբր սովետական մարդու հերոսության մասին, այնինչ մեր ազգային հերոսներին էր վերաբերում։ Եվ մանկական հաղորդումներ, որոնցից մեկը նաև դուք եք վարում։ Եվ 10-15 տարի շարունակ մեր երջանկահիշատակ ղեկավար Ստեփան Պողոսյանի գլխավորությամբ այդ ժամանակաշրջանը իմ խորին համոզմամբ հեռուստատեսությունը եղավ այդ հասարակության ձևավորման ամենակարևոր օղակներից մեկը։ Անշուշտ կրթական համակարգը, ընդհանուր մշակութային համակարգը նպաստեց, որ 88-ի հասարակությունը ոտքի ելնի եւ պայքարի ազատ անկախ ապրելու իր իրավունքի համար։ Հիմա վերջին 30 տարվա ընթացքում անկախությունը ձեռք բերելուց հետո ինչ արեցինք կրթական համակարգի հետ, մշակույթի հետ, մեր ազգային արժեքների հետ, մեր երաժշտության հետ, մեր կինոյի հետ, ինչ արեցինք։ Ուղղակի բաց թողեցինք, մոռացանք այդ ամենը, մոռացանք։ Եվ մեր ազգային գաղափարախոսության հիմքում մինչև Արցախյան պատերազմի հաղթանակից հետո մինչև Արցախի հանձնումը ընդհանրապես ազգային գաղափարախոսության հիմքում Արցախի գաղափարն էր։ Ընդհանրապես ուրիշ ոչինչ։ Կորցնելով Արցախը մենք կորցրեցինք նաև մեր ազգային գաղափարախոսությունը։ Չկա։ Հիմա տեսեք, մեր հարևանությամբ ապրող, չեմ էլ ուզում համեմատել, բայց եկեք փաստերով խոսենք։ Մեր հարևանությամբ ապրող Թուրքիան ունի պանթուրքիզմի ծրագիրը։ Հրեաները ունեն սիոնիզմի ծրագիրը։ Մենք ինչ ունենք։ Մենք ոչինչ չունենք։ Մենք որևէ ծրագիր, որևէ գաղափարախոսություն, որևէ նպատակ, որևէ երազանք չունենք։ Ունենք այսօր արդյոք հայ երիտասարդի երազանք, որը կապված է մեր հայրենիքում իր ապագայի հետ, այդ երիտասարդի։ Ես չեմ տեսնում։ Դրա համար էլ մեր երիտասարդությունը այսօր փորձում է իր ապագան տեսնել արևմուտքում, հյուսիսում, արևելքում, հարավում, բայց ոչ Հայաստանում։ Եվ երկու ոտքով կանգնած մեր հողի վրա, իդեպ որը աշխարհի պորտալարն է, կանգնած աշխարհի պորտալարին հայացք ուղղում է տարբեր ուղղություններով։ Չկա ազգային գաղափարախոսություն։ Բայց ինչպես այդ ամենը սպառվեց ընդամենը փաստացի 30 տարում, այդպես էլ վերականգնելն է հնարավոր 1-2 տասնամյակում անել։ Եվ երբ դուք ունեիք նախարարության լիազորությունները եւ բնականաբար մշակում էիք ծրագրեր մշակութային թևում, որոնք էին այն հիմնական ուղենիշները, որոնք դուք տեսիլք ունեիք, որ հարց պիտի լուծեն հետագայում։ Առաջին հերթին իմ խորին համոզմամբ, այսօր էլ ես այդ համոզմանն եմ եւ խորհուրդ կտամ, որպեսզի պատասխանատուները առաջնորդվեն, գոնե փորձեն առաջնորդվել այդ ուղղությամբ եւ եթե պետք լինի իմ օգնության կարիքը սիրով պատրաստ եմ իմ ամբողջ ժամանակով, ամբողջ հնարավորություններով, կապերով, միջոցներով, գիտելիքներով, իմացություններով կանգնելու այդ գաղափարի իրականացման շուրջը։ Մշակույթի կապիտալիզացիա, որը քննադատվում էր հասարակության մեջ, որ ես խոսում եմ իբր դրամ շահելու մասին, բայց դրամ շահելը այս գաղափարաբանության մեջ 7-րդ, 10-րդ, 20-րդ տեղում է։ Առաջին հերթին կապիտալիզացիա նշանակում է ճանաչել սեփական մշակույթը, այսինքն սեփական ժողովրդին ճանաչելի դարձնել սեփական մշակույթը։ Երկրորդ, սեփական մշակույթը ճանաչելի դարձնել աշխարհի ժողովուրդներին եւ սիրված ու պահանջված դարձնել աշխարհի ժողովրդների բրենդ։ Այո։ Եվ վաճառել, ինչու՞ չէ, վաճառել եւ շահույթ ստանալ, որովհետեւ վաճառված պրոդուկտը շատ ավելի թանկ է լինում գնորդի համար, քան թե նվիրած պրոդուկտը։ Այո, կան մշակույթում կան ուղղություններ, կան որոշակի ճյուղեր, որոնք պետական հոգացության կարիք ունեն եւ այդ ուղղություններն ու ճյուղերը վաճառվող չեն, բայց նրանք առաջնորդողներն են, բայց ընդհանուր առմամբ մշակույթը պետք է վաճառվի։ Եվ կինոն, եւ գեղանկարչությունը, եւ ազգային ժառանգության մասին մեր պատմությունները, ազգային ժառանգությունը ճիշտ ներկայացնելը, չէ՞,
տեսեք, ասենք Լճաշենի սայլերը, Գեղարդը, չգիտեմ, հրաշալի սրանք պատմում, մեր Այբուբենը, ոսկեզոծ Այբուբենը, սրանք հրաշալի պատմություններ են, որոնք եվրոպացի, ամերիկացի, ասիացի, արևելցի, հարավցի ժողովուրդների համար շատ հետաքրքիր են եւ նրանց սիրտը հոգին կապվելու են դրանից հետո Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ։ Ու նաև մենք ազգենք, որն ունի մեծապատիվ մուրացկաններ իր սեղանին դրված, ու նաև թվում է թե ժամանակների ընթացքում մեր մոտ նույնիսկ ժողովրդական խոսքը կա սոված մտավորականի արքետիպի մասին, դա էլ երևի թե պետք է հաղթահարվի, որպեսզի մտավորականը ոչ միայն իր իմաստության, փորձառության ուժով, այլ նաև տնտեսապես լինի այնքան ամուր երկու ոտքերի վրա կանգնած, որ չվախենա։ Մտավորականը պետք է լինի ամենահարուստ մարդը մեր հասարակության մեջ, եւ այդպես է։ Պարզապես մենք պետք է ճիշտ իրավիճակի մեջ տեղավորենք մեր մտավորականին։ Եվ այդ ժամանակ չի վախենա նաև խոսել, որովհետև այսօր հասարակությունը հստակ ակնկալում է, որ մտավորականները պիտի խոսեն, ասեն շատ ամուր, առաջնորդող, ուղենշող կարծիք, բայց զուգահեռ արդյոք դուք նկատում եք, որ այսօր կա որոշակի մոտեցումների խզում։ Ինչու՞, որովհետև մտավորականի մշակույթի գործի ստեղծագործության վաճառվելը, ներկայացվելը, նվագելը այս կամ այն նվագախմբի կողմից ցուցադրվելը, չգիտեմ, հրատարակվելը կախված է պետական հոգացությունից, որը ամենամեծ սխալն է։ Պետական հոգացությունը պետք է լինի այդ գլոբալ մեծ ծրագրի առաջին մի քանի տարին։ Այնուհետև պետք է գրողը, նկարիչը, հրապարակախոսը, բեմադրիչը ինքն իր ստեղծագործությամբ կարողանա դրան վաստակել։ Ինչու՞ չէ նաև վճարել հարկեր պետությանը։ Եվ հնարավոր է դա։ Եվ հնարավոր է եւ լինել անկախ, ձեռք բերել անկախություն իր ստեղծագործության վերած եկամուտներով, որը լրիվ հնարավոր է։ Այսօր հիմա տեսեք մեր նկարիչները, կոմպոզիտորները, երիտասարդ իմ տարիքի կոմպոզիտորներ այսօր ապրում, աշխատում, ստեղծագործում են եվրոպական երկրներում եւ նրանք ստեղծում են եվրոպացի հասարակության, Եվրոպայում ապրող այդ հասարակության զգացական աշխարհը իրենց ստեղծագործություններով, իրենց մեջ կրելով կոմիտասական հնչերանգները, իրենց մեջ կրելով կոմիտասի երաժշտությունը, նրանք ստեղծագործում են օտարի համար։ Այնինչ պետք է այստեղ պայմաններ ստեղծել, որպեսզի այդ ստեղծագործողները Հայաստանում ստեղծեն համամարտկային արժեքներ։ Հիմքում դնելով կոմիտասին, հիմքում դնելով մեր ազգայինը, հիմքում տեղավորելով մեր ապագայի հանդեպ հույսերն ու երազները։ Ես կարծում եմ դա հնարավոր է։ Հնարավոր է, եթե մենք իրապես հավաքվենք, քննարկենք, մշակենք ծրագիր եւ փորձենք հավատարիմ մնալ այդ ծրագրին, այլ ոչ թե զուգահեռ այդ ծրագրին փորձենք կառավարել մշակույթը մեր իշխանությունը թելադրելու համար։ Դա ամենակործանարար ճանապարհն է։ Մեր տաղավարում շատ հաճախ ենք հյուրընկալում գործիչների, որոնք ամենատարբեր ոլորտների մեջ են, իրենց գործունեության պարունակը շատ տարբեր ու խայտաբղետ է, ու թվում է, թե երբեմն մի քանի գործչի հետ ես խոսում, որովհետև տարբեր ոլորտներում ինքը շատ տարբեր է դրսևորվում։ Ձեր պարագայում, ինչքան էլ ուսումնասիրում եմ, թե ինչքան տարբեր ու խայտաբղետ լայն գործունեություն է ձեր պարունակ ունի տարբեր ոլորտներում, այնուամենայնիվ դուք ամենտեղ թվում է, թե միշտ անում եք նույն բանը, ստեղծագործական մարդու ստեղծագործական աշխատանք, քաղաքական գործչի, շինարարի, գրողի, հեռուստա հաղորդավարի, ռեժիսորի, ես բոլոր դերերում, որոնք կարելի է դեռ երկար շարունակել թվարկել։ Դուք միշտ խոսում եք այդ ստեղծագործական ընթացքի մասին ու թվում է, թե մեկ տոնայնությամբ։ Ձեզ համար էլ է դա շատ ներդաշնակ ու դուք էլ ունեք տպավորություն, որ դուք միշտ նույն բանն եք անում, ուղղակի տարբեր հանգամանքներով։ Շատ ճիշտ եք նկատել։ Ես հիմա շինարարությամբ եմ զբաղվում, մի փոքրիկ բազմաբնակարան շենք եմ կառուցում եւ այդ շինարարության ընթացքում եւս փորձում եմ ստեղծագործել։ Ճիշտ է, ի վնաս իմ կոմերցիոն շահի, որովհետև միշտ ստեղծագործելը բերում է ավելի շատ վնասներ, քան օգուտ, բայց իմ կարծիքով ստեղծարար միտքը, որ տեղավորվում է անշունչ քարերի մեջ, ավելի արժևորում այդ շենքը։ Տվյալ պարագայում ինձ համար ստեղծագործություն է։ Եվ ես շատ սիրում եմ այդ շենքը, որը կառուցում եմ, որտեղ ես այդտեղ դնում եմ գաղափար, միտք, հույզեր, երազանքներ, պատկերացումներ, եւ ես տեսնում եմ իմ կառուցած շենքի յուրաքանչյուր բնակարանում, թե ինչ ընտանիքներ են ապրելու, ովքեր են ծնվելու այդտեղ,
Նրանք ապագայում այդ երեխաները ովքեր են դառնալու, ինչ մասնագետներ են դառնալու եւ ինչ են բերելու մեր հասարակությանը, մեր հայրենիքին, մեր երկրին։ Ես ուզում եմ նաեւ շարունակել այս գաղափարը, որ մեր հասարակությունը, հատկապես մեր մշակույթի ոլորտի մարդիկ, կարծես այս իրավիճակից դրդված դադարել են երազել։ Իսկ երազանքը եւ երազներում տեսնել քո երազանքի իրականությունը ամենակարևոր բանն է։ Մենք պիտի շարունակենք, չդադարենք, շարունակենք երազել, մեր երազներում տեսնենք մեր երազանքի իրականությունը, արդեն իրականություն դարձած եւ հավատացեք, դա իսկապես դառնալու է իրականություն։ Թեկուզ մի քիչ դժվարություններով, թեկուզ մի քիչ բարդություններով, բայց միևնույն է, երազանքը չի կարող չդառնալ իրականություն։ Եթե անշուշտ քո երազանքը բարի է, դու հավատով մարդ ես եւ սիրով ես անում ամեն բան եւ նվիրումով ես անում եւ շրջապատին ու շրջապատի մարդկանց սիրելով ես անում այդ ամենը։ Անձնական երազանքները միշտ չէ որ մարդիկ պատրաստ են կիսելու ու բարձրաձայնելու, բայց ունեք արդյոք անանձնական երազանք, որը ձեզ համար ամենակարևորն է։ Ես շատ ուզում եմ տեսնել իմ հայրենիքում ապրող իմ զավակներին, նկատի չունեմ միայն իմ զավակներին, որովհետև իմ զավակներից երկուսը դրսում են, մեկը Հայաստանում է։ Իդեպ իմ աղջիկը Միացյալ Նահանգներից տեղափոխվեց եւ ընդունվեց այստեղ բժշկական համալսարան, որովհետև շատ ուզում էր իր ուսումը հենց այստեղ առնել Հայաստանում։ Ես շատ կուզեմ, որ մեր զավակներին, մեր հայ ժողովրդի զավակներին, որոնք այսօր աշխարհով մեկ սփռված են, վերադառնան Հայաստան իրենց ունակություններով, իրենց կարողություններով, իրենց կապերով, իրենց իմացություններով եւ ծառայեցնեն իրենց իմացությունները մեր հայրենիքի վաղվա օրվա ապագայի համար։ Անշուշտ դրա համար պետք է ստեղծել այն հայրենիքը, որտեղ հնարավոր է իրականացնել այդ երազանքները։ Մենք դեռ չենք ստեղծել այդ հայրենիքը, որովհետև մենք չենք տեսնում մեր զավակներին մեր հայրենիքում։ Մենք դա էլ պետք է երազենք։ Եվ այդ հայրենիքը ստեղծելու համար մենք պետք է լինենք անկեղծ, մենք պետք է լինենք չափից դուրս սիրող մեր հայրենիքը եւ պաշտող մեր հայրենիքը։ Մենք պետք է փորձենք այդ երիտասարդների համար զոհել ինքներս մեզ։ Ես պատրաստ եմ զոհելու ինձ։ Ես պատրաստ զոհել ուղղակի եւ անուղղակի իմաստով։ Ես պատրաստ եմ ծառայելու այդ երիտասարդներին, որ նրանք իրականացնեն իրենց գաղափարները, որովհետեւ ես գիտեմ, որ ապագան նրանցն է։ Այսօր երիտասարդությանը ճանապարհ տալը, հնարավորություն տալը, դռներ բացելը նրանց համար ամենակարևոր գործը պիտի լինի իմ եւ ինձից ավելի տարիքով սերնդի համար։ Ու երիտասարդների մասին ձեր խոսքի մեջ այդ սերը կա, երևի որովհետև դուք արդեն խոսում եք պապիկի դիրքերից։ Այո, ես 4 թոռնիկ ունեմ։ Թոռնիկներ, հետաքրքիր արտահայտություն ունեցաք էլի հարցազրույցներից մեկում, ասացիք մանավանդ իմ 7-ամյա թոռնիկի հետ, մենք շատ ենք զրուցում ու ինքն էլ է ինձանից շատ բան սովորում, ես էլ իրենից եմ շատ բան։ Ինչ եք սովորում ձեր 7-ամյա թոռնիկի հետ, որը շուտով այս ամիս գալիս է Հայաստան, ինձ հետ մի 3 ամիս ժամանակ անցկացնելու։ Եվ գալիս է, որպեսզի մեր կառուցած շենքի պատերը ներկենք միասին։ Ես նրան բերում եմ Հայաստան արդեն երազանքով։ Նա գալիս է իր երազանքով ներկելու պատերը, իրեք կառուցելու շենք։ Նա արդեն երազանքով 8 տարեկան երեխան գալիս է Հայաստան։ Սա շատ կարևոր է կարծում եմ։ Ես սովորում եմ նրանից անկեղծություն, ես սովորում եմ նրանից ապագայի հանդեպ վստահություն, որովհետև այդ տարիքում ես չեմ հիշում, որ ես ունեի նման վստահություն ապագայի հանդեպ։ Մենք երևի սովետական սերնդի երեխաները մի քիչ ուրիշ մտածողության մարդիկ էինք։ Այսօրվա երեխաները շատ ավելի համարձակ են, շատ ավելի հասուն են, շատ ավելի իմացություններ ունեն, տեղյակ են ամեն ինչից։ Չգիտեմ, գուցե հենց այդ նույն համացանցը, ինտերնետը, հեռուստացույցը կամ սոցիալական ցանցերն են, որին ես էլ եմ հետևում, բայց իրենց իմացությունները եւ տեղեկացվածությունը շատ ավելի շատ է։ Եվ դա ինձ հետաքրքիր է։ Ես ընդհանրապես փորձում եմ ուղղորդել մարդկային եւ համամարտկային այն արժեքների ճանապարհով, որ այդ նույն հսկայական ինֆորմացիայի հոսքերի մեջ նա կարողանա շարժվել ճշմարիտ ուղղությամբ։
Եվ ոչ միայն նա, իմ բոլոր 4 թորնիկները։ Երեխաները նաև շատ զարմանալիորեն ստեղծագործող են, գրեթե միշտ, այսինքն քիչ-քիչ տարիքի հետ է, որ ոմանք երևի թե կորցնում են ստեղծագործականությունը, բայց որ նայում ենք երեխան ինչպես է խաղում, այդտեղ այնքան ստեղծագործական ուժ կա։ Ու երբ խոսում ենք ստեղծագործելու մասին, ես հիշեցի, որ Աստծո ամենաառաջին բնորոշումներից մեկը, որ Աստծուն տրված է, հենց արարիչն է։ Հին հունարենում արարիչ հնչում է պոետ, պոետես։ Այսինքն Աստված հենց ծննդոց գրքի ամենաառաջին տողերում որպես պոետ է հանդես գալիս, ստեղծագործող ուժ ու ստեղծագործող եռանձնյա Աստված, որին մենք հավատում ենք։ Ձեր ստեղծագործական ընթացքի մեջ զգացել եք այդ աստվածային հաղորդությունը, ինչքանով է հոգևոր քրիստոնեական կյանքը ձեզ օգնում այս ընթացքի մեջ։ Ես մի պատկերացում ունեմ, գուցե որը հակասում է քրիստոնեության ուսմունքին, բայց այնուամենայնիվ դա ինձ համար այսպես մի հետաքրքիր պատմություն է երազ է, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Մենք ասում ենք, չէ, Աստված առաջինը ստեղծեց երկինքը, երկիրը, ծովերը, թռչունները, կենդանիները, 6-րդ օրը արարեց մարդուն, 7-րդ օրը հանգստացավ։ Իմ կարծիքով չէ, 7-րդ օրը նա ստեղծված մարդկանցից առանձնացրեց ստեղծագործողներին։ Եվ այդ ստեղծագործողներն են, որ Աստծո կամքը, ցանկությունները, երազանքները, հրահանգները, ինչու՞ չէ, պետք է հուշեն ժողովրդին։ Պարզ ժողովրդին, որոնք պարզապես ապրում են, իրենց կյանքն են ապրում այս հրաշալի երկրագնդի վրա, իսկապես աստվածային երկրագնդի վրա, արարված երկրագնդի վրա։ Եվ հենց ստեղծագործողներն են, որ առաջնորդում են հասարակությանը, այդ առանձնացված ստեղծագործողները։ Ես իմ ստեղծագործությունների մեջ անշուշտ փորձում եմ մոտենալ քրիստոնեական ուսմունքին որոշ առումներով, բայց քանի որ շատ լավ ծանոթ չեմ, շատ մոտ կանգնած չեմ, ես վախենում եմ սխալվել։ Ես պարզապես առաջնորդվում եմ մի սկզբունքով. բարի, ազնիվ, դիմացինին եւ ազգակցին եւ, չգիտեմ, հարևանին սիրող, օգնող, ձեռք մեկնող մարդու կերպար եմ փորձում ստեղծել իմ ստեղծագործություններում։ Լինի գրավոր, լինի ֆիլմերում, լինի հեռուստատեսային հաղորդումներում, ես առաջնորդվում եմ այդ սկզբունքներով։ Եվ վերջերս չէ, մի քանի տարի առաջ, երբ Նոյե գիրքը հրատարակեցի, ես բերել եմ իդեպ իմ վերջին տարիների մի քանի գրքեր, սրանք կինոպատմություններ են, գրական ժանրով դժվարանում եմ բնորոշել, երևի գրական ժանրը հենց ցեղասպանության թեմայով։ Այո, հենց այդ պատմությունն էի ուզում պատմել, 2015 թվականին ցեղասպանության 100-ամյակին ինձ 2 օր առաջ, բառացիորեն 2 օր առաջ, ապրիլ 24-ից զանգահարեցին եւ ասացին, որ ես եմ վարելու այդ 8 ժամանոց հսկա ռեպորտաժը, որին ներկա պիտի լինեին աշխարհի բոլոր երկրների նախագահները, վարչապետները, պատվիրակություններ, շատ հայտնի մարդիկ, եթե հիշում եք, եւ 8 ժամանոց ուղիղ ռեպորտաժ պետք է վարեի, իսկ դրան պետք է շատ լրջորեն պատրաստվել։ 2 օրում շատ դժվար է պատրաստվելը։ Եվ ես իմ աշխատակիցների օգնությամբ, նաև գիշեր-ցերեկ անելով, մենք պատրաստվեցինք եւ 8 ժամը հսկայական մի նյութ հավաքվեց 8 ժամանոց ցեղասպանության մասին, որտեղ մենք խոսում էինք ոչ միայն ցեղասպանության մասին, մենք խոսում էինք նաև մշակութային ցեղասպանության մասին, խոսում էինք մեր ժառանգության ցեղասպանության մասին, հսկայական մոտ մի 100 էջանոց նյութ էր հավաքվել ինձ մոտ։ Հաջորդ տարի, ներողություն, հաջորդ չէ, արդեն իշխանափոխությունից հետո, երբ ես ավելի շատ ազատ ժամանակ ունեի, 18 թե 19 թվականին, իմ գզրոցների մեջից դուրս եկավ այդ նյութը եւ սկսեցի նորից թերթել։ Ես հասկացա, որ բավականին լուրջ աշխատանք է կատարվել, անշուշտ դրանք բաց ինֆորմացիաների հավաքագրում էր, մի փոքր գեղարվեստական այսպես շեղումներով, եւ մտածեցի, որ պետք է հրատարակել սա, ափսոս է այս աշխատանքը, որ մնա։ Հետո, երբ սկսեցի հավաքել, գրել, նախապատրաստել հրատարակման, հասկացա, որ զուտ փաստերով ավելի հետաքրքիր աշխատություններ կան, ավելի շատ փաստերով աշխատություններ կան, ավելի պատմական այսպես դարձվածքներով եւ ուղղորդումներով աշխատություններ կան, եւ պետք է ստեղծագործությունը վերածել գեղարվեստական ստեղծագործության։
Հա, ես ուզում եմ ասել, որ ես իմ գրական ժանրը կինո պատմությունն է, եւ եթե մարդիկ գրական ստեղծագործությունները փորձում են ժապավենի վրա անցկացնել, ես փորձում եմ իմ երևակայության մեջ եղած ժապավենը տեքստի վերածել։ Հա։ Եվ ես տեսա այս ֆիլմը եւ տեքստի վերածեցի, որտեղ Սա երկրորդ գիրքն էր։ Սա երկրորդ ստեղծագործությունն է, այո, առաջինը գեներալի երազն էր, որը բացառիկ հայրենասիրության մասին է, եւ որը հիմա ես վերահրատարակում եմ, եւ վերահրատարակման ընթացքում, երբ որ նորից ընթերցեցի, նորից վերապրեցի այդ պատմությունը, ես հասկացա, որ նա խիստ արդիական է եւ այժմեական է, եւ հիմա Վահե Խաչատրյանի հետ, ռեժիսորի հետ պիեսի փորձում ենք մտածել, համարձակվում ենք մտածել Հայաստանում բեմադրելու մասին։ Գուցեև հաջողվի։ Իսկ ինչ վերաբերում է Նոյեի մեջ ամբողջ իմ ընտանիքի, իմ մայրական ընտանիքի պատմությունն է հիմնականում, որոնք ապրել են Արևմտյան Հայաստանում եւ գաղթել են Հայաստան ցեղասպանության տարիներին, կորցնելով ընտանիքի անդամներին, թողնելով ընտանիքի անդամներից ամենափոքրերին Թուրքիայում, հետո վերագտնելով եւ հերոսին ասոցացրեցի նաեւ ինձ հետ եւ ես երբ որ ստեղծագործությունը գրում էի այդ ապրումները ամբողջությամբ իմ մարմնով, իմ հոգով, իմ սրտով անցկացնելուց հետո հասկացա թե ինչ են ապրել իմ նախնիները այս պատմական այս ժամանակաշրջանում եւ իմ մարմնի իմ կաշվի վրա զգացի եւ հիմա գիտեք շատ են խոսում բարեկամության մասին այդ ճակերտներում հարևան երկրի հետ փոխհարաբերությունների մասին ես ամենեմին դեմ չեմ փոխհարաբերություններին բարեկամությանն էլ դեմ չեմ բայց քանի դեռ Թուրքիան ներողություն չի խնդրել կատարվածի համար մեզանից յուրաքանչյուրի մեջ ապրում է մեր չհուղարկավորված նախնիները։ Մինչև այդ ներողությունը չլինի, ես չեմ կարող այդ հոգիներին հուղարկավորել։ Ես չեմ կարող ձեռք մեկնել։ Ես կդժվարանամ գոնե ձեռք մեկնել։ Ես կարծում եմ, որ գալու է դրա ժամանակը, որովհետև Թուրքիայում էլ հասունանում են գաղափարներ, կան մարդիկ, որոնք գիտակցում են, որ նման փոխհարաբերությունները հնարավոր չի շարունակել։ Եվ պետք է ընդունել պատմական ճշմարտությունը բարձրաձայնել եւ խնդրել ներողությունը, ծնկաչոք հայցել ներողությունը։ Իմ ցանկությունը միայն դա է։ Չարագործություն, ցեղասպանություն, եղերագործություն գործած ազգը կամ ազգը ներկայացնող պետությունը այսօր ներողություն խնդրի եւ ես պատրաստ եմ ներելու։ Ես իրոք որպես երիտասարդ շատ լիահույս եմ, որ կտեսնեմ այդ ներողությունը ու հայոց գալիք հաղթանակն ինձ համար գոնե այլընտրանք չունի։ Որպեսզի ընդհանրապես մեր կյանքում այդպես է, չէ, երբ ծանր թեմաների մեջ ենք, մենք մտքով միանգամից երևի թե շատերս գնում ենք դեպի մանկություն, դա ասոցացվում եմ քիչ ավելի ապահովության ու հույսի հետ։ Ձեր գործունեությունն էլ սկսվել է մանկությունից, ձեր առաջին հաղորդումը մանկական էր, որը բավական երկար ընթացք ունեցավ, հենց մանկական հաղորդումը։ Դուք նաև թորնիկի մասին խոսեցինք ու մանուկների հետ շփման։ Եթե հնարավորություն ունենայիք վերադառնալու մանկություն, այս բոլոր խնդրահարույց ծանր էջերի միջից գնալ մանկություն ու հանդիպել ձեզ 10-ամյա հասակում, ինչ կասեիք, ինչ խորհուրդ կտայիք։ Անձնորեն չէի ուզի, որովհետև նախ մի քանի պատճառով։ Նախ այդ նույն մանկությունը խորհրդային երկրի մեջ ապրած մանկությունն էր, որ ես նշեցի մի քանի լավ կողմերը, կրթությանը, մշակույթին եւ գիտությանը, պետության հսկայական աջակցությունը, բայց կար նաեւ սարսափելի հրեշային բարքեր, որոնց հետ առնչվեց նաեւ իմ ընտանիքը եւ հատկապես հենց այդ տարիներին, որ ես հեռուստատեսությունում էի։ Եվ երբեք չեմ ուզի վերապրել այդ ամենը, չեմ ուզի, որ որևէ մեկը վերապրի այդ զգացողությունը, որը ունեցա ես հենց այդ խորհրդային տարիներին։ Երկրորդը ես շատ սիրում եմ դեպի ապագան նայել եւ ապագան ինձ համար շատ ավելի լուսավոր է, ապագան ինձ համար շատ ավելի պայծառ է եւ հատկապես մեր ազգային խնդիրների համար ես տեսնում եմ, որ փառահեղ ապագա է լինելու Հայաստանը աշխարհի պորտալարն է եւ հնարավոր չէ, որպեսզի Հայաստանում լինի վատ։ Եվ այս իրադարձությունները, որոնք այսօր տեղի են ունենում Հայաստանում եւ Հայաստանի շուրջ,
Դրանք ընդհանրապես նախապատրաստական եւ այսպես փորձարարական շրջան է, որից հետո պետք է սկսվի ոսկե դարը Հայաստանի։ Ես վստահ եմ դրանում եւ որևէ անձի, որևէ քաղաքական շարժման, որևէ, չգիտեմ, իրադարձությունների հետ չեմ ուզում կապել։ Ես պարզապես տեսնում եմ, երազում եմ եւ հավատում եմ իմ երազին, որ այդպես է լինելու։ Թեև շատերը կասեն, որ անհիմն երազանքներ են, բայց ոչ, դրանք անհիմն չեն։ Դրանք հենված են հենց այն գաղափարների վրա, որ Հայաստանում է աշխարհի սկիզբը։ Այս տարածքում է եղել աշխարհի սկիզբը, այստեղ է իջել Նոյան տապանը, այստեղից է վերսկսել իր կյանքը մարդկությունը եւ այդպես էլ պետք է լինի։ Նրանք ժամանակաշրջաններ են վեր ու վարումներով եւ այսօր եկել է հենց այդ ոսկե դարի ժամանակաշրջանը, որ Հայաստանը եւ Հայաստանում ապրող մարդիկ, մասնավորապես հայ ժողովուրդը պետք է ունենա իր ոսկե դարը։ Դրա համար եկեք նայենք ապագային ավելի շատ եւ փորձենք այդ ապագայում որդեգրել այդ նորագույն նոր տեխնոլոգիաները մեր հայրենիքի, մեր ժողովրդի համար ոսկե դարը ապահովելու համար։ Շատ շնորհակալ եմ այս դրական նոտայի համար եւ շատ ուզում եմ, որ ձեր խոսքերը հնչեն որպես աղոթք ու լսելի լինեն Աստծուն։ Շնորհակալ եմ այս զրույցի համար։ Շնորհակալություն։